Բարելույս ենք ասում մեր շատ սիրելի հեռուստադիտողին, մաղթում ձեզ բարձր տրամադրություն, նաև շնորհավորում այս գեղեցիկ ձմռան առաջին օրը, թող որ այս ցուրտը չխանգարի, որպեսզի մեր հոգիներում լինի միշտ ջերմություն։ Բարելույս եմ ասում նաև իմ գործընկերոջը։ Բարելույս սիրելի Անի, շատ ուրախ եմ որ սկսել քեզ հետ, և իսկապես ողջույն ենք հղում մեր բոլոր հեռուստադիտողներին և մաղթում, որ այս ձմեռը չվախեցնի բոլորիս, թողնել նա իր սառնամանիքներով, եթե կլինի ցրտերով, չվախեցնի մեզ, մենք կարողանանք մեր ներքին ջերմությամբ ավելի հաղթահարել և ավելի տոկուն գտնվել նրա նկատմամբ։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք առաջին բաժնում խոսելու ենք հրաշալիքների մասին, բոլորս էլ տեղյակ ենք, որ աշխարհում գոյություն ունեն բազմաթիվ հրաշալիքներ և նաև առանձնացված 7 հրաշալիքներ, բայց ահա 2007 թվականի հուլիսի 7-ին Պորտուգալիայի մայրաքաղաք Լիսաբոնում հայտարարվում է աշխարհի արդեն իսկ կոչված նոր հրաշալիքների մասին, որոնք հիմա մեծ սիրով ներկայացնենք ձեզ։ Եվ առաջինը չինական մեծ պատն է, որը կառուցվել է 3-րդ դարում մեր թվարկությունից առաջ Ցին դինաստիայի օրոք։ Հաջորդ կոլիզեումը թերապետը որովհետև իսկապես սարնալ ինչքան ուսումնասիրես, ինչքան մարդ առածը ամենաքիչ ուսումնասիրված է բնության մեջ, ամենահետաքրքիրն այն բաներից մեկը մարդու կառուցվածքից աչքն է, որ ինձ համար միշտ մնացել է այսպես ապշեցուցիչ, որ ինչպես կարող է մի ինչ-որ փոքրիկ օրգան ընկալել ամբողջ աշխարհը, իդեպ եթե սովորական ապարատը 15 ենթադրենք կարող է մեգապիքսել լինել, իսկ այսը ֆիքսում է 574 մեգապիքսել, պատկերացնում ես ինչ զոր է։ Հաջորդը Մաչու Պիկչու, սիրելի հեռուստադիտողներ, սա գտնվում է Հարավային Ամերիկայի Պերում, հին Ամերիկայի քաղաք, որն այժմ գտնվում է Պերուի տարածաշրջանում, այն հաճախ անվանում են քաղաք երկնքի վրա կամ քաղաք պարզապես Ամպերի մեջ։ Վերնշված հանձնաժողովը 4 հորիզոնականը տրամադրել է Պետրա քաղաքին, հին հռոմեական Պետրա քաղաքն է հաջորդում։ Հաջորդը Թաջ Մահալն է, այն գտնվում է Ագրայում, Հնդկաստան, այն իրենից ներկայացնում է հրաշալի և օրինակելի մի շատ գեղեցիկ շինություն։ Իդեպ մոռացա նշեմ, որ հորդանային տարածքում է ներկայումս գտնվում։ Հաջորդը Հիսուս Փրչի արձանը գտնվում է Ռիո դե Ժանեյրոում, և դա նրանց խորհրդանիշներից մեկն է, Հիսուս Փրչի արձանը։ Չիեն Իցա գտնվում է Յակուտիայում, Մեքսիկա, այն եղել է մայաների քաղաքական և մշակութային կենտրոններից ամենագլխավորը, այսպես ասած։ Եվ չմոռանանք, որ մեր կյանքը հարուստ է բազմաթիվ հրաշալիքներով, որոնք մենք պարզապես չենք նկատում, հենց ինչու՞ չէ նաև էլի անդադարանք մարդու, որ մենք կարող ենք շնչել, թթվածին ապրել և լիքը բաներ կա, որ կարող ենք իսկապես որպես հրաշ կնկալել մեզ համար։ Կյանքում կարող ենք, չէ՞, այսպես առանձնացնել ամեն անգամ, ամեն տարի մի նորովի հրաշալիքներ և այսպես միշտ ուրախանալ դրանցով։ Մենք էլ ձեզ առաջարկում ենք բարձր տրամադրությամբ ուրախանանք միասին դիտելով գեղեցիկ տեսահոլովակ, որից հետո նորից կվերադառնանք տղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ կրկին ասում ենք բարի լույս, և երկրորդ բաժնում խոսենք մի շատ կարևոր թեմայի շուրջ, որը թե ամեն տարի այսպես ասած քննարկվում է, այսօր ձյահի դեմ պայքարի միջազգային օրն է հանդիսանում, այն առաջին անգամ 1988 թվականի դեկտեմբերի 1-ին է կազմակերպվել առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից, և 2011 թվականից մինչև այս տարի, ուրեմն կաշկախոսը ընտրված է հասցնել 0-ի այս ախտանիշը, և ամեն տարի տարբեր միջոցառումներ է կազմակերպվում տարբեր նմանատիպ այս հիվանդության կանխարգելման նպատակով։ Եվ ինչպես աշխարհի տարբեր երկրներում, Հայաստանը նույնպես զուրկ չի այս հիվանդությունից և գրանցվել է վարակի միավոր վարակի ավելի քան 1359 դեպք։ Եվ կանխարգելիչ ծրագրերը մինչև այժմ էլ կատարվում է, և որպեսզի ամեն տարի, այսպես ասած, և բացառեն, և նաև կանխարգելման ծրագրեր են իրականացվում ծնողից, այսպես ասած, երեխային անցնելու այդ փորձը, որը դրիվ այսպես կանխարգելվի։ Ցավոք պետք է նշենք, որ սա ոչ ճիշտ ենթագավորության արդյունքում է լինում, բացառությամբ այն դեպքը, որ իսկապես ծնողից վարակով է անցնում, դրա համար պետք է շատ ավելի ողջախոհ լինել մեր ենթագավորության նկատմամբ։ Ուղղակի հավելեմ քո ասացին, Անի ջան, որ վերջին տարիներին բարելավվել են հայտնաբերում ախտորոշումը միավի հետ կապված, և բժիշկները քանի գնում ավելի շատ կատարելագործում են այս հարցում և կարողանում են շատ ախտորոշել, և պետք է նշել, որ տենդենց ավելի շատացել է, և ավելի շատ պարզում, ավելի շատ մարդիկ կան, սա ոչ թե նաև ոչ թե շատացել են այսպիսի մարդիկ, այլ մեր կրթված այս հարցում գիտակ
բժիշկների հետազոտությունների արդյունքում են պարզվում, որ փաստորեն այդպիսի մարդիկ շատ կան, այսինքն ոչ թե շատացել են, նաև շատ կան, թեև նաև շատացել են այն պատճառով, որ ասում են ԱՊՀ տարածքներից ետ հոս կա Հայաստան, և նաև այդ դրա արդյունքում կա, պետք է նշել, որ նաև ամբողջ կյանքի ընթացքում սա պետք է իրականացվի, և հետևողական պետք է լինի բուժաստատությունը հետ կապանման պետք է լինի, որպեսի կարողանա սան լուծում տրվի։ Բարման հանդությունները և վերադառնանք։ Սիրելի հեռուստատեսողներ, կան փաստեր, որ մեզ երբեմն հավատալի չեն թվում, բայց իրականում փաստեր են։ Անկեղծ ասած, եթե դուք հենց առաջի փաստին չհավատաք, գուցե ճիշտ լինի, ես անզամ լսեցի չհավատացի, բայց ամեն դեպքում ասում եմ, որ ճիշտ է։ Եվ առաջին փաստը սա է. թիթեռ ունի 12,000 աչք։ Երկրորդը ասում են, որ եգիպտական բուրգերի կառուցման ժամանակաշրջանում դեռևս գոյություն ունեին մամոնտները։ Շոտլանդիայի ազգային խորհրդանիշը համարվում Միա եղջյուրը։ Մարդկությունը ավելի շուտ է ոտք դրել լուսնի վրա, քան հորինվել է անիվներով ճամպրուկը։ Սատուրնային դա շատ դարքիր, փաստորեն շատ ավելի դժվար է մարդ իրագնալ, բայց այնտեղ ավելի շուտ են գնացել։ Սատուրնային ասում են, որ դա այդպես է։ Ասվում է, որ Սաուդյան Արաբիայում ուղտեր են ներկրում Ավստրալիայից։ Նինտենդո ընկերությունը հիմնվել է 1880 թվականին, ավելի քան 120 տարի առաջ։ Նեանդերտալցի ուղեղը, եթե ասեմ, ավելի մեծ է, քան մեր ուղեղը։ Չգիտեմ, սա ինչքան է համապատասխանում իրականության, ամեն դեպքում մարդիկ փաստում են, համապատասխան մասնագետները ասում են, որ սա իրականություն է, իսկ մեր ներկա իրականությունը տանում են այն բանին, որ Անին է հաջորդում մեզ, եւ տեսենք, թե Անին մեզ ինչ է պատրաստել եւ ինչ կմատուցի։ Արի ջան, Սիրելի հեռուստատեսողներ, եկել այն պահը, որ մեզ է միացել Լիաննա։ Բարի լույս, Լիաննա։ Բարի լույս։ Տաղադրությունը։ Շատ լավ ստացվեց, շատ լավ, ինչպես որ։ Լավ էինք պարապել։ Շատ։ Եվ ինչից ենք խոսելու, Լիաննա, այսօր։ Խոսելու ենք ծմերային թեմաներից։ Միջելոց, ինչպես ես դիմավորել ծմերը։ Առաջին օրը։ Շնորհակալություն, ես։ Ինչպես զգացողությունով դիմավորեցի։ Այդքան էլ փոփոխություն չկա ինձ մոտ, քանի որ ես աշնանել եմ շատ մրսում, հիմա էլ է ինձ համար շատ ցուրտ։ Եվ խոսելու եմ ցուրտ թեմաներից, այսպես ասեմ, սառնամանիքոտ։ Այո, սառնամանիքներից, ամենացուրտ ջերմաստիճանի եւ ամենացուրտ վայրի մասին։ Նոր ռեկորդ է սահմանվել նվազագույն ջերմաստիճանի, արձանագրվել է Արկտիկայում -91.2°C։ Ինչպես պարզվել է, երկրի վրա սառնամանիքի բևեռը գտնվում է 3779 մետր բարձրության, հենց Ֆուձի սառցե գմբեթի վրա։ -91 ջերմաստիճանը 13 աստիճանով ցածր է այն ջերմաստիճանից, որի դեպքում ածխաթթուքազը փոխակերպվում է 4 սառույցի։ Բայց օդը ինչպես կարող է ազդել։ Այս պայմաններում նույնիսկ օպերների ընթացքում կարող են սառչել մարդու աչքերը եւ թոքերը, ամենաշուտ սառչող տեղերը, այո, նույնիսկ վարկյանների ամենաշատը 2 րոպեվա ընթացքում սառում է մարդու աչքերը եւ թոքերը։ Սարսափելի է ամեն դեպքում, նաև հետարքիր կլիներ գտնել այնտեղ իհարկե հատուկ պաշտպանված միջոցներով եւ հագուստներով։ Ասեն, որ ջերմաստիճանը չափելու համար ամերիկյան գիտնականները օգտվել են արբանյակներից եւ հատուկ սարքավորումներից, իրենք անձամբ չեն չափել պարզ պատճառներով եւ գտնում են, որ կան չափողի հետ այդ մի քանի օգի գնան, իրենք էլ կմնային այնտեղ։ Այո, շարքով սարելով կմնային։ Եվ նրան գտնում են, որ կան կարող են լինել ավելի սառը տեղեր, վայրեր, քանի որ նրանք ամբողջությամբ չեն ուսումնասիրել տեղանքը, բայց բնակեցված, որպես բնակեցված վայր, մեր մոլորակի ամենասառը տեղամասը դա Օմիակոն է։ Այո, Օմիակոն ավանն է, այն գտնվում է, փաստորեն
Յակուտիայում։ Մի խոսքով Սառնամանիքի հյուսիսային բևեռը հենց Յակուտիայի Օմյակոն ավանի մերձակայքն է։ Այստեղ գրանցվել է ամենացածր ջերմաստիճան 1933 թվականին -72.2 Ցելսիուս ջերմաստիճան։ Իդեպ, այո, նշեմ, որ վերջերս հունվար ամսին այս տարվա այնտեղ գրանցվել է -50 աստիճան ցուրտ։ Բայց նրանք հարմարվել են պայմաններին եւ մարդը ընդհանրապես ընդունակ է բոլոր պայմաններին հարմարվելու։ Բնակիչները Օմյակոնի չեն բողոքում, նրանք ապրում են իրենց առօրյա կյանքում, ունեն շուկա, շուկայում ի դեպ հիմնականում վաճառվում է ամեն ինչ սառցե։ Մեղեն եւ մսամթեք, բանջարեղեն բնական այստեղ չի աճեցվում, հնարավոր չէ ուղղակի։ Նաև այստեղ կան գոմեր, պահում են անասուններ, իհարկե գոմերը ամբողջությամբ ծածկում են բնական մորթիներով եւ այլ լրացուցիչ նյութերով, որպեսզի չցրտահարվեն կենթանիները։ Կարծում եմ ավտոմեքենաների ավտոտնակները եւս շատ տաքացված է, որպեսզի չսառեն մեքենաները։ Մի քիչ բարդ է այստեղ զուգարանների վիճակը, քանի որ գոյուղիներ չեն կարողանում փորել եւ մեծ մասը զուգարանների գտնվում է հենց դրսում, ուղակի փայտե կառույցով։ Մի խոսքով բնական դաժան է, վիճակը դաժան է։ Այո, այս վայրը համարվում է տուրիստական կենտրոն եւ այստեղ մարդիկ գումար են վճարում, որպեսզի հայտնվեն այս վայրում եւ փորձեն իրենց ցրտադիմացկունությունը։ Ամեն դեպքում նրանց առողջության համար կարծում շատ վտանգավոր է, նաև պետք է շատ բանջարեղեն ուտեն, որովհետև նա իր մեջ շատ կարևոր մեր օրգանիզմի համար բաներ է պարունակում։ Բաշկիրիայում, որ նույնպես այդ հատվածներում է գտնվում, Սիբիրիա մերձ, այսպես ասած, եւ նա ասում է, անպայման մեր երեխաների համար թեև շատ թանկ է, բայց ժամանակ պարտավորված են ուզում մթերք գնել, խնձոր կլինի մրգեր հիմնականում, որպեսզի նրանց առողջությունը կարողանա բալանսի մեջ գա։ Պետք է համապատասխան մթերք օգտագործեն, որպեսզի դիմակային ցրտերին, ասեմ, նաև նշեցիր, այնտեղ ընդամենը 1 մթերային խանութ կա, որն էլ ապահովում է գյուղին ամեն ինչով։ Դրսից գալիս են բոլոր ուտելիքները, որոնք չկան, տեղում չեն աճել։ Ուղղաթիռով են հավանաբարվում, թե միջոցներ կան։ Կան ճանապարհներ, կան երկու օրվա ճանապարհ է ուղղակի դուրս գալու եւ այս գյուղը գալու համար։ Դե ինչ առած, ամեն դեպքում փողը կարող է մոմենտի ջերմությունը միշտ լինի բարձր գագաթնակետի վրա եւ չնայենք դրսի ցուրտ եղանակներին։ Շնորհակալություն եմ անգամ քեզնից հետաքրքիր բաներ լսելու, ամենաներով իհարկե։ Իսկ դուք հիմնավորում ենք մեր թյուրին։ Սիրելի հեռուստատողներ, մենք արդեն վերադարձել ենք տաղավար եւ ընդունել ենք մեր հրաշալի հյուրին։ Մեր հյուրն է Լոռու մարզպետանի աշխատակազմի կրթության եւ մշակույթի եւ սպորտի վարչության մշակույթի եւ սպորտի առաջատար մասնակետ Մհեր Մերիքյանը։ Բարելույս ձեզ։ Բարելույս։ Հուսամ կարողացաք գլուխանալ։ Շնորհակալ ենք հյուրավերնելու համար, պարոն Մելիքյան, եւ այսպես մեր սիրելի հարցերից, հա, սկսենք, ինչպես եք արթնանում, ինչպես եք օրը սկսում։ Ճիշտ ասած, առավոտյան արթնանալիս ակամա ես խոսք եմ դիմում առաստված, որ մեղքերիս ապրած օրերիս չափով անվճար թողած տույժն հանցապարտիզ նոր տանջանքներով վճարել մի դուր, չէ որ կոդերած կանոնակարգով դատապարտյալիս հույս ավետեցիր, ասելով հայրս չի կամենում, որ այս փոքրիկներից գետ մեկը կորչի եւ դարձյալ հորս կամքն այն է, որ ես ինձ հանձնարարված բոլորին նայեմ, պահեմ անկորուստ։ Այդքանը բավական է, որ ես ինձ այդ օրը եւ դրական լիցքերով պատրաստվում անցնել աշխատանքի առօրյա ուրեմն աշխատանքային գործնեությանը։ Շատ գեղեցիկ աղոթք եմ անգամ ցանկանալի սովորել։ Ընդհանրապես հոգեոր ոլորտը ինչքանով տեղ ունի ձեր կյանքում։ Աստված եւ առօրյայի մեջ, բացի առօրյան հենց սկիզբը։ Բոլոր դեպքերում հոգևոր դաստիարակությունը շատ կարևոր եմ համարում մարդու մեջ։ Հատկապես երբ որ տեսեք, այսպեսի խոսք կա, երբ որ մարդը ավելի շատ բնական է, քան թե կրթված, նա ընդհանրապես բարեկիրթ է լինում։ Իսկ եթե ավելի շատ կրթված է լինում, քան թե բնական, ուրեմն նա փոքր հոգի է։ Ինձ համար լինել բնական եւ կիրթ դա նշանակում է, որ մարդը լինել
ազնվական։ Ես այդ գործընթացին եմ, ինչպես ասում են, կողմնակից։ Շարլեն, նաև դուք ոչ միայն այդպես համարում եք, այլ ձեր բոլոր աշխատանքները միտված են դրան, որպեսզի հատկապես ձեր ոլորտում Լոռվա մարզում մարդիկ լինեն կրթված եւ այդ ազնվականությունը կրեն։ Այո, հիմնականում մեր մշակութային միջոցառումները միտված են գերխնդիրը, նպատակները, այո, դասսիրակել այնպիսի մի սերունդ, ովքեր իրենց խոսքի մեջ կլինեն անկեղծ եւ քաղաքավարի, իսկ գործելակերպի մեջ պարտաճանաչ եւ բարեխիղճ։ Եթե մենք ունենանք այդպիսի մի հասարակություն, պատկերացրեք, որ մենք այլ խնդիրներ չենք ունենա։ Մարդը իր խոսքի մեջ անկեղծ է եւ քաղաքավարի, գործելակերպի մեջ բարեխիղճ ու պարտաճանաչ, ուրիշ ոչ մի բան հարկավոր չէ։ Դա սովորական է հասարակության ամենակարևոր, սա նաեւ գալիս է, պետք է կրթություն լինի։ Ես կրթությանը շատ մեծ տեղ եմ տալիս, հատկապես որովհետև այն ժողովուրդը, ով զուրկ է լինում ընդհանրապես բանիմաց մանկավարժներից, ուսումնատենչ աշակերտներից, իմաստալից դասագրքերից և բարեկարգ կրթօջախներից, ապա ըստիս որևիցե որևէ գիտության մեջ այդ ազգը, այդ ժողովուրդը առաջընթաց ունենալ չի կարող։ Եվ դա ամենամեծ պակասությունն է ըստիս, որ պատճառ է դառնում երեխաների, մանուկների ստահակության, թույլ տվեք ասելու այդ բառը, երիտասարդների անզսպության, մեծահասակների անխոհեմության, իշխանավորների անբարոյության, եկեղեցիների տգիտության և առհասարակ ժողովրդի անմիաբանության, անկարգության և անիրավության ամեն մի դրսևորումների։ Սա հստակ դիրքորոշում է, որ պիտի մենք մտածենք, որ իրոք կրթությունը, մշակութային կրթությունը, մշակութային արժեքները խիստ անհրաժեշտ են յուրաքանչյուր մարդու հոգևոր կյանքում, որովհետև ըստ իս, այսպես եմ ես բնութագրում, հայացքը երկնքից չկտրող սուրբը, պատերազմից հաղթանակով վերադարձող զինվորը, իր երկրի ցավերն ուրախությունները երկերաշտության վերածող աշուղը, արվեստագետը որպես գեղեցիկի երկրպագու, իմաստասերը, շինարարը, բժիշկը, հողի մշակը եւ բոլոր ոլորտների այդ ներկայացուցիչները արդյոք իրենց ստեղծագործական եւ միաբան աշխատանքներով չեն նպաստում տվյալ ժողովրդի մշակութային կյանքին։ Որովհետև մշակույթը ըստ իս դա հոգու ջերմություն է, մարդկայնություն է, սրտի ջերմություն է, խիղճ է, հավատ է, սեր է, նպատակների իրականացում է, համբերություն է։ Պատկերացեք այս ամենը մարդկանց այսպես մեջից հանել և կմնա կատարյալ դժողքը մարդը։ Ես մի անգամ դա արտահայտվեցի և ընդհանրապես երաշտության մասին շատ հրաշալի մեկնաբանություն կա, դա պլատոնյան մեկնաբանությունն է, ափսոս, որ իմ ամբողջ սովորած տարիների ընթացքում այդ կոնսերվատորիական հա ինձ ոչ ոք այդ մեկնաբանումը չուսուցանեց և ինքս պատահական ընթերցելիս շատ հրաշք դիպուկ ասված է երաշտության կարևորությունը մարդու կյանքում։ Երաշտությունը, համաչափության ու ներդաշնակության այդ հզոր աղբյուրը Աստված մարդուն տվել է ոչ հանունական շոյելու, այլ նրա համար, որ հոգու խախտված շրջապտույտը, որը նրբությունից ու նրբագեղությունից զրկված մարդու մեջ հաճախ դրսևորվում է անարակության և հանդգնության տեսքով, վերականգնվի և պատշաճ վիճակի բերվի։ Ահա փիլիսոփայությունը, ահա պլատոնյան փիլիսոփայությունը արվեստի, երաշտության և ընդհանրապես գեղեցիկի հանդեպ։ Մեր հիմնականում այդ միջոցառումները, ասում եմ, որ իրոք նպաստում են մեր երեխաների աճող սերնդի գեղագիտական դասսիրակությանը, ճաշակի բարձրացմանը, ուրեմն գաղափարական նաև զարգացմանը նրանց, և ինչու՞ չէ ժամանակակից քաղաքացու պատրաստմանը, մենք պիտի պատրաստ լինենք։ Այսպես է ասվում, որ
Եթե ուզում ես տեսնել տվյալ ժողովրդի, տվյալ ազգի ապագան ինչպիսին կլինի, ապա դուք նայեք նրա աճող սերնդին և երիտասարդությանը։ Մենք ինչ երիտասարդություն ունենք, ինչ եկող սերունդ ունենք, նայել կունենանք վաղը, մյուս օրը մեր երկրի համար։ Որովհետև շատ գեղեցիկ է ասված, որ եթե դուք գառնանը չեք ցանում, բնականաբար ամռանը չեք մշակում, աշնանը ոչինչ չեք ունենա հնձելու, և ձմռաններ ոչինչ չեք ունենա ուտելու, սա հեծանիվ չենք հնարում, միանշանակ այդպիսին է, մենք պիտի ցանենք, պիտի երբեմն պատկերացեք ցանելու դեպքում մարդիկ չեն ստանում, որտեվ տարին այն աղետներ, իսկ ինչ թե մնաց մենք չցանենք և ուզենանք հնձել, ինչ նշանակություն, երեխայինք դասիրակում, թե ինչ-որ մի տնկի ենք մշակում, պիտի բացառապես առավել ուշադրության կենտրոնում լինել, որպեսզի մենք կարողանանք արդյունքը հետագայում ստանալ, սա խնդիրը։ Դուք շատ կարևոր բաների մասին եք խոսում և այնքան իմաստուն և գեղեցիկ եք ներկայացնում, որ ամբերջ կարելի է ձեզ լսել։ Պարոն Մելիքյան, մենք ազգային ի՞նչ հատկանիշ ունենք, որը խանգարում է այս ամենին գնալ։ Կա ինչ-որ մեր հենց ազգային identity-ն ասվածը, որ հենց կոնկրետ մեզ խանգարում է այս ամենին չին հասնել ունենալ։ Գիտեք ինչ, խանգարելը սա ես հարաբերական եմ տեսնում այդ ամենի ինչում, խանգարել չէ, ուղղակի մենք պիտի կարողանանք և վերջապես հասկանալ ու գնահատել մեր մշակութային հոգևոր արժեքները, ապու պապերից ժառանգած այդ արժեքները պիտի մենք արժևորենք։ Հիմնականում, երբ որ մենք կարողանանք արժևորել, օրինակ դեռևս ըստիս Թումանյանը դեռևս հայտնաբերված չէ։ Այո, ես ինքս գիտեմ, շատ լավ գիտեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում 12 հարկանի շենք կա, շենքի ճակատին գրված է Խայամագիտություն, պարսիկները ընդամենը այդ շենքը կառուցել են, և Օմար Խայամի քարատողերը այնտեղ ուսումնասիրում են։ Իսկ ինչքան հզոր մենք Թումանյանի այդ քարատողերը գրված իր կյանքի վերջին տարիներին, նա իրոք հասկանալով աշխարհի բնության այս ամբողջ երևույթները իմի բերելով, նա իրոք գրեց իր քարատողերը և հրաշք են, որից է մեկը նույնիսկ ընթերցելիս, դա մի ամբողջ ժողովրդի, ամբողջ, ինչ կուզեք, ոնց կուզեք, թեկուս երկու շիրիմ իրարկից, հավերժական լու դրկից, թաղծում են պաղ ու խորվում, թե ինչ տարան աշխարհից, խնդրեմ, ամբողջ մի մեծ փիլիսոփայություն, ամբողջ մի կյանք, ամբողջ մի ժողովրդի պատմություն, մարդու մտածելու ակնցաղարության ապրելու։ Հիմա տեսեք, այսօրվա ամբողջ այդ վայրագությունները, տերորական ինչ-որ այդ խմբավորումներ, պայթեցումներ, սպանություններ, ինչի արդյունք են։ Դա կուրորեն նաև պաշտամունքն է կրոնի հանդեպ, ասեմ ձեզ, դա երբ որ մարդը այդպես կուրորեն գնում է այդ արարքներին, բնականաբար նա ակբար, ինչ-որ Ալլահ ակբար են ասում, ու մարդ իրեն պայթեցնում է, ում պիտի հասած լինի, որ մարդը ինքը իրեն պայթեցնի, հանուն չգիտեմ ինչի, մարդասիրությունը, մարդկայնությունը ցավոք սրտի այսօր շատ ավելի դաժան է, շատ ավելի այդպես, չգիտեմ, չեմ կարող բացատրել, համենայն դեպս դա մարդկային չէ, մարդուն հարիր չէ, բանականություն է տրված մարդուն, և մարդը պիտի բոլոր դեպքերում, կա ինձ թվում է այսպիսի մի զսպաշապիկների գողություն ունի, դա կրթությունն է, բանիմացությունն է, փիլիսոփայությունը, իմաստասիրությունը, ուժը, որ մարդկանց, ասենք, ուժի, պատժելության առումով, դա պիտի անպատժելությունը, երբ որ անպատժելություն է լինում, մարդը ընդհանրապես ըստիս ինքը ամեն ինչի ընդունակ արարած է, ամեն ինչի, երբ որ մենք ձեզ բերենք մի երեխայի, ասենք, սա ընդունակ երեխայ է, վերցրեք, սովորեցրեք, որ վաղը մյուս օրը ժողովրդի ազգի համար պիտանի մարդ կդառնաք, ասեք սիրով, բայց որ ես բերեմ, ասեմ ձեզ, սա ամեն ինչի ընդունակ երեխա է, դուք չեք վերցնի, այս առումով մարդ ամեն ինչի ընդունակ արարած է,
չարիքը, չարիքը ծնվում է մարդու ազատ գործելակերպից նաև, մարդուն տվեք ազատություն, ու կտեսնեք, թե նա ինչի է ընդունակ։ Եվ ընդհանրապես ասեմ ձեզ, տարբերությունը կամ անտարբերությունը, տարբերությունը չարիք է ծնում, պիտի տարբերություն չդնես։ Պատկերացրեք, որ ծնողի երեխաների նկատմամբ, որից է մեկի նկատմամբ տարբերություն, չարություն է կուտակում, չարություն է կուտակում, այդ նույն չարությունը նաև ինչու չէ, հիմա երբ որ աստվածաշնչում այդպես նայում ենք, ուսումնասիրում ենք, ավելի և կայելի, ասենք պահվածքը Արարչի հանդեպ, հա, Արարիչը փաստորեն Կայենի ամբողջ տարվա քրտինքը աշխատանքը նա կարծես թե չեն ընդունում, երբ որ սկուտեղով տարավ, այդեղ արդեն սրտի շարժարիթի հետ խնդիր կա, մարդը ներքուստ վիրավորված է զգում, և չարություն է առաջանում, այդ անտարբերությունը չարություն է ծնում, այդ տարբերությունը նաև, երբ որ տարբերություն ես լինում։ Եվ չարիք հասկացությունը, շատ մի հետաքրքիր բան հիշեցի, շատ գեղեցիկ է, երբ որ պրոֆեսորը մտնում է լսարան և ուսանողներին հարցնում է, ասում է, ընդհանրապես այս երկիր մոլորակը, այս բնությունը ով է ստեղծել, ուսանողներից մեկը պատասխանում է, որ իհարկե Աստված։ Պրոֆեսոր անմիջապես արձագանքում է, որ դե եթե այդ ամենը Աստված է ստեղծել, ուրեմն չարիքն էլ է Աստված ստեղծել, և այդ ժամանակ ուսանողներից մեկը ձեռք է բարձրացնում ու ասում է, պրոֆեսոր, ես կարող եմ ձեզ հարց տալ, ասում է, խնդրեք, ասում է, դուք ինչ եք կարծում, ցուրտը ընդհանրապես գոյություն ունի թե ոչ։ Դե պրոֆեսորն ասում է, ինչ եք հիմար բաներ դուրս տալի, միթե դուք մրսակ չկաք, իհարկե գոյություն ունի։ Ասում է, տեսնում եք, դուք սխալվում եք, իրականում ցուրտը գոյություն չունի, դա ջերմության պակասությունն է, և նույնը մութը, ձեզ չի թվում, որ մութը նույնպես գոյություն չունի, չէ, ոնց գոյություն, մութն է լույսի բացակայության արդյունքն է, դե հիմա լսեք, ասում է, խելոք, չարիքը դա մարդու աստվածային սրտի սիրո բացակայության արդյունքն է, եթե սերը կա, եթե ջերմությունը կա, եթե նվիրումը կա, չարիքը պիտի գործ չունենա, և իրոք շատ տրամաբանական է, որ ամեն ինչը ծնվում է սիրուց, բացի չարից, չարը ծնվում է սիրո բացակայությունից, հիմնականում, այնպես որ մի քիչ խորհուրդ կտամ կյանքին, իրոք փիլիսոփայորեն նայել, և ամեն ինչ մի քիչ լայն նայել ամեն ինչին հարցերում, և կարծես թե կյանք ավելի հեշտ կլինի։ Ասում են, որ այդ ուսանողը Էյնշտայնն է եղել, ամեն դեպքում… Ապրեք, այդ ուսանողը Ալբերտ Էյնշտայնն է եղել, ճիշտ է։ Այ պարոն Մելիքյան, մի փոքր խոսենք տարվակ կտրվածքով միջոցառումների մասին։ Շատ լավ, ես եթե թույլ տվեք մի քիչ նաև այդպես կնայեմ իմ թղթապանակին, որ հիմնականում, ուրեմն, տարվա կտրվածքով մենք բազմաթիվ, ուրեմն, միջոցառում հանդիսություններ ենք ունեցել, այս տարվա կտրվածքով կարող եմ ասել նույնիսկ անցյալ տարվա համեմատ կրկնակի անգամ ավելի շատ, քանզի, ինչպես դուք գիտեք, այս տարի մենք նշում ենք Հայոց ցեղասպանության, ուրեմն, 100-ամյա տարելիցին նվիրված այդ հանդիսությունները, շատ բազմաթիվ, ուրեմն, միջոցառումներ են տեղի ունեցել, այստեղ ընդամենը մի քանիսը ես կթվեմ, հատկապես հանրակրթական դպրոցներում, ինչպես 12-րդ դասարաններում, հիշում եւ պահանջում եմ շարադրությունների մրցույթը, ուխտագնացություն, ծիծեռնակավերթու շահամալի, թեմատիկ ֆիլմերի ցուցադրությունները, գրական երաժշտական ցերեկույթները, թատերականացված բեմադրությունները, նկարչական ասմունքի մրցույթներ, բաց դասեր, դասախոսություններ, մոմավառություններ, քայլերթեր և բավականին այդպիսի բազմաբովանդակ հանդեսություններ։ Նաև, ինչպես գիտեք, այս տարի երկրորդ աշխարհամարտում տարած հաղթանակի 70-ամյա միջոցառումներն էին, որ մենք բավականին այդպես բազմաբովանդակ, բազմաբնույթ միջոցառումներ ունեցանք, կազմակերպեցինք, և բնականաբար, ինչպես պիտի նշեմ, որ մեր մարզպետարանի, ուրեմն, աշխատակազմի կրթության մշակույթի, սպորտի վարչության մշակույթի և սպորտի բաժնի հիմնականում աշխատանքային գործունեությունը, մասնավորապես մարզպետի գլխավորությամբ, մենք իրականացնում ենք մարզում
ուրեմն պետական մշակութային քաղաքականության իրականացումը։ Այսինքն մենք կազմակերպում ենք պետական, ազգային եւ այլ տոների նաեւ հիշատակի օրերի հետ առնչվող զանգվածային միջոցառումները, բնականաբար ազգային ավանդույթների, ծեսերի պահպանումը եւ տարածումը։ Հիմնականում նաեւ մենք պետական աջակցություն մշակութային միջոցառումների ծրագրի շրջանակներում մենք ունենք հետեւյալ ուրեմն միջոցառումները, դա առաջին հերթին կանանց միջազգային տոնին նվիրված հանդիսությունն է, որ ամեն տարի կազմակերպում է Լորվա հարսանի խորագիրը կրող հանդիսություններն են։ Սա հիմնականում մենք հայտարարությամբ հանդես ենք եկել ամբողջ տարածաշրջանում, որ համայնքում, որ քաղաքային կամ գյուղական համայնքներում, ովքեր որ իրենց հարսանյաց հանդուսության 50-ամյա հոբելյանը կնշեն, մենք անմիջապես արձագանքում ենք եւ Լոռու մարզպետի կողմից եւ շնորհակալություն է, այո, պատվոգիր է տրվում եւ իհարկե հուշանվեր։ Նաեւ ամենակարևոր միջոցառումներից մեկը վարդավար, ուրեմն տոնական հանդիսություններ, որ այս տարի մենք առաջին անգամ կազմակերպեցինք Գյուլակարակ համայնքին հարակից, որտեղ հավաքված էին փաստորեն մարզի բոլոր համերգային կոլեկտիվները, անհատ կատարողներ, երաժիշտ կատարողներ եւ ինչ խոսք նաեւ թատերականացված հանդիսություն կայացավ, որ դուք շատ լավ մեկնաբանել եք ձեր հերոստա տեսցան եթերով։ Նաև օրերս մենք կազմակերպեցինք ազգային նվագարանների ուրեմն երկի պարի ասմունքի Լոռու մարզային փառատոնը, դա տևեց 2 օր, նոյեմբերի 5-ին եւ 14-ին, 14-ին բնականաբար գալա համերգ հանդիսություններ, իսկ նոյեմբերի 5-ին հիմնական մրցութային փուլը, ինչպես ասում են, այս տարի աննախադեպ էր, ասեմ ձեզ, այդ մրցույթին, փառատոնին մասնակիցների ցանկի առումով շուրջ 58-60 հայտեր, պարախմբեր, անհատ կատարողներ, երաժիշտներ, շուրջ 24 պարային համույթներ, ամեն պարային համույթում ընդգրկված են հիմնականում 25-30 երեխաներ, պատկերացեք թե ինչ մեծ, ասենք, հնչեղություններ ստացել այդ փառատոնը, որտեղ արժևորվում են այդ երեխաների կատարած աշխատանքը, բնականաբար մանկավարժների, համայնքների ղեկավարներն են բնականաբար նաև աջակցություն ցուցաբերում, իրենց պատրաստակամությունը հայտնում այդ փառատոնին մասնակցելու համար, եւ ինչ խոսք արժևորվում է փառատոնը նաև նրանով, Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետի անունից մենք նրանց բոլորին պատվոգրեր ենք տալիս գերազանցության եւ լավագույն ու ակտիվ մասնակցության համար պատվոգրեր եւ հուշանվերներ։ Ինչևիցե ամենակարևոր նաև պետական աջակցություն մշակութային միջոցառումների այդ շրջանակներում կազմակերպվող, ես ուզում եմ հատկապես սա նշել, մշակութային օր Լոռի Արցախ խորագիրը կրող ուրեմն միջոցառման մասին եմ ուզում խոսել։ Ելնելով մշակույթի համաչափ զարգացման մասին Հայաստանի Հանրապետության կառավարության հիմնական գերակայություններից, կարևորվում է Լոռու մշակույթի ներկայացումը արցախահայությանը, ինչպես նաև Հյուսիսային Հայաստանում և Արցախի ազգագրական, ծիսական առանձնահատկություններին երկկողմանի ծանոթությունը։ Միջոցառման անցկացման նպատակով արդեն Լոռու մարզից Մարտակերտ են մեկնում մարզի մշակութային լավագույն համույթներ, անհատ կատարողներ, նկարիչներ, գրողներ, դերասաններ, ընդհանուր թվով շուրջ 35 մասնակիցներ։ Հանդիպում համերգները տեղի են ունենում Մարտակերտի մշակույթի պալատում, միջոցառմանը ներկա են գտնվում շուրջ 300-400 ներկաներ, հանդիսատես։ Հիմնականում սա պետական աջակցություն մշակութային միջոցառումների ծրագրի շրջանակներում իրականացվող միջոցառումներից է։ Պարոն Մելիքյան, ցավով պետք է նշեմ, որ մեր ժամանակակից մեր հեռուստատեսային կարող եք ուղղել և եզրափակենք մեր այս բաժինը։ Խոսքս երևի թե կարճ և ըստիս բովանդակալից, թող բոլորը նախ հավատք ունենան իրենց առաջի հանդեպ, իրենք իրենց հանդեպ, երկրի հանդեպ, հավատք ունենան իր ընտանիքի, իր ընկերոջ, իր ծանոթի, իր բարեկամի, մարդ հասկացության հանդեպ, այնժամ բոլորս
կապրենք հանգիստ համերաշտ խաղաղ պայմաններում։ Հրաշալի է։ Եթե որ ձեր նման արժեքներով մարդիկ մեր շրջապատում շատ լինեն։ Շնորհակալ են ձեզ։ Շնորհակալություն հրավերքի համար, արժևորելու համար, կաշխատենք համագործակցել եւ այդ համագործակցությունը կլինի նպատակային։ Ես մի քանի շնորհակալություն։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, քիչ անց մենք կհանդիպենք։ Սիրելի հայտողներ, հատուկ մի նոմինացիա կա, որը կոչվում է արտասահմանյան ֆիլմերի նոմինացիա, բայց ամեն դեպքում հիմնականում դա բոլոր ամերիկյան դերասանների փափագելի արտասանիկն է։ Եվ ինչ ինֆորմացիա ունի։ Եվ ասում է, որ հետաքրքիր չէ, որ ինչու հենց Օսկար են անվանել եւ տարբեր վարկածներ կա, ասում է, որ ինչ որ անվանումը ստացել է Ակադեմիայի գրադարանավարուհի Մարգարիտա Հերերի թեթև ձեռքով, որը որ ասում են, որ նկատել է, որ այդ արտասանիկը ինչ որ նման է իր Քերի Օսկարին եւ այդպես անվանումը ստացել է Օսկար։ Իսկ այսպես վարկածը ասում են, որ ինչ որ հայտնի դերասանուհիներից մեկի Բեթի Դեյվիսի անվամբ, այսպես նրա ցանկությամբ է ստացել Օսկարը նմանատիպ անվանում։ Եվ այդ արդյունքն այն է, որ արցանը ունի մոտ 3 կիլոգրամ քաշ, երկարությունը կազմում է 34 սանտիմետր, յուրաքանչյուր արցանիկ պատրաստված է պղանձից, նիկելից, արծաթից եւ ավելավերջում ոսկեջրված է 24 կարատանոց ոսկու շերտով։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ պատրաստվել է գիպսից, քանի որ մետաղ այդ ժամանակ դժվար էր ճարվում։ Եվ այն կարմիր գորգը, որի վրայով քայլում են եւ ստանում են այդ ուրեմն մրցանը, կասելի բարեկամներ, ունի 152 մետր երկարություն եւ 10 մետր լայնություն։ Նրա վրա տեղավորվում են շուրջ 100 լուսանկարիչներ, իսկ հեռուստաընկերությունների 300 ներկայացուցիչներ։ Ներառյալ այդտեղ մտնում են օպերատորներ, հնչյունային ռեժիսորներ եւ մյուս նաեւ մասնագետները։ Տեղերը, այսպես ասած, բոլորին բավականացնում են։ Եվ պատմության մեջ 700-ամյա պատմության մեջ 3 դեպք է եղել, երբ Օսկար չի տրվել։ Դա եղել է առաջինը 1938 թվականին Լոս Անջելեսի ջրհեղեղի պատճառով, հաջորդը 68 թվականին Մարտին Լյութեր Քինգի սպանության ժամանակ, եւ երրորդը 1981 թվականին ԱՄՆ-ի նախագահ Ռոնալդ Ռեյգանի առևանգումից հետո։ Եվ ռեկորդի մասին ասեմ, Օսկարի քանակությամբ առաջատարը ռեկորդների շարքում եղել եւ մնում է Ուոլտ Դիսնեյը։ Նա արժանացել է 64 առաջադրված Օսկարներից 26-ին։ Լավագույն ֆիլմը ներկայացնենք, ամենաշատ ստացած Օսկարները, դա 11-ն է մաքսիմում, մի ֆիլմ կարող է ստանալ 11 նոմինացիայով Օսկար, եւ դրանք 3-ն են։ Առաջինը Բեն Հուրն է 1959 թվականին, հաջորդը Տիտանիկը 1997 թվականին եւ Մատանեի Տիրակալը թագավորի վերադարձը 2003 թվականին, վերջինս համարվում է Ակադեմիայի պատմության մեջ միակ ֆիլմը, որը արժանացել է առաջադրված բոլոր Օսկարներին։ Սիրելի հեռուստադիտողներ, այսպիսի հետաքրքիր տեղեկատվություն ձեզ ներկայացրեցինք, մնացեք մեզ հետ, դիտեք 6 հումորային կադր, որից հետո անպայման վերադառնում ենք տաղավար, որովհետև շատ հետաքրքիր տեղեկություն ունենք նաև տատիկի տեղատոմսից ձեզ առաջարկելու։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես խոստացանք, այս բաժնում խոսելու ենք մեր շատ սիրելի տատիկի առաջարկած դեղատոմսերից մեկի մասին եւ խոսելու ենք արքայա նարինջի մասին։ Սա փաստորեն ավելի շատ վիտամիններ է, 4 անգամ ավելի շատ վիտամին է պարունակում, քան խնձորը իրենից ինչ է ներկայացնում։ Եվ ինչ կասես արքայա նարինջի մասին։ Այն կասեմ, որ տատիկն ասում է՝ բալես արքայա նարինջը, իհարկե արքայա նարինջը, ասիկասի խորմեն, հենց նոր խորմեն է, ասենք որ իմանաք, արքայա նարինջը շատ ոչ այն բացի վիտամիններից, կենսական անհրաժեշտ բաղադրիչներ ունի իր մեջ, եւ նրանք, ովքեր փորձում են նիհարել արքայա նարինջը, ուղղակի հրաշալի միջոց է, եւ կարող եք օրական 4 անգամ արքայա նարինջ ուտել, եւ դա մեր ամբողջ օրգանիզմի համար բավարար կալորիա կարող է ապահովել։ Փաստորեն արքայա նարինջը օգտակար է ապագա մայրին նույնպես, որոնց յոդի օրվա չափաբաժինը հասնում է 200 գրամի, այս չափաբաժինը նորացնի ֆիզիկական եւ մտավոր զարգացման գրավական է, որովհետեւ մինչեւ 6 տարեկան երեխաների համար յոդի 1 օրվա չափաբաժինը 90 գրամ է, օրվա մեջ 2-3 պտուղ ուտելու դեպքում զգալիորեն բավարարվում է օրգանիզմի յոդի պահանջը, փաստորեն իմ մեջ նաեւ հրաշալի յոդի
աղբյուրներ է կրում։ Սա փաստորեն նաև ապահովում է մարսողությունը, նպաստում է վիտամինների յուրացմանը, դրական ներգործում է նաև սիրտանոթային համակարգի նորմալ աշխատանքի վրա, որ դեպքերում կարող է նաև փոխարինել, այսպես ասած, վալոկարդինի։ Աշխայանանիչ ունի նաև հակաբորբոքային ազդեցություն։ Ասում է, որ սրա տերևներից ստացված լուծույթով հակաօքսիդանտ է պարունակում, որը ցավազրկող և նաև հակաբորբոքային հատկանիշներ ունի։ Շնորհակալություն եմ Փայտուն տատիկին մեզ այսօրվա այս ինֆորմացիան հնարավոր կանգնելու համար և հրաշալի բացահայտումներ անելու հենց արքայնարանջի մասին։ Իսկ մեզ համար բացահայտումներ կանի նաև Դավիթ Սահակյանը իր ինտերֆուտբոլ բոնուսով, տեսնենք այսօր մեզ ինչ է պատրաստել Դավիթ։ Դավիթ ջան, խնդրեմ։ Սիրելի հեռուստատեսողներ, մեր բաժիններից մեկում ներկայացրել ենք, որ կան փաստեր, որ մեզ երբեմն հավատալի չեն թվում, բայց իրականում փաստեր են, և հիմա ներկայացնենք մյուս 10 հետաքրքիր փաստեր, և դրանցից առաջինը սա է, այսինքն այս դեպքում շարունակությունը 11-րդը խոզը երկին գնալ չի կարող։ Հաջորդ հասվում է, որ նորվեգական լոնգիր ավանում օրենքով, այսպես ասած, չի կարելի մահանալ, չգիտեմ ինչու, որովհետև այստեղ այնքան սառնություն կա, որ ասում են նույնիսկ այդտեղ սպիտակ արջերն են բնակվում և սառնությունը ամբողջությամբ ապահովում է, որ մարդիկ այսպես անմահ մնան։ Այո։ Ես ասում եմ, եթե մահանում եք, գնացեք այս գյուղից հեռու, մահացեք, որտեղ դա իրականում նրա համար, որ քանի որ շատ սառն է եղանակը, այդտեղ մարմինը չի կարող զուգել հողին, և դրա համար այդպես ուղղակի գնա։ Եթե Տիտանիկի կառուցման վրա ծախսվել է ընդամենը 7 միլիոն դոլար, ապա Տիտանիկի ֆիլմը նկարահանվելու համար ծախսվել է 200 միլիոն դոլար։ Դալմատիները ասում են, որ ծնվում են առանց բծերի։ Հայերենի օգտագործումը նպաստում է օրգանիզմում էնդոֆրինի երջանկության հորմոնի արտադրմանը, որոնք օրգանիզմի վրա ազդում են որպես ցավազրկող։ Հետաքրքիր։ Ասում են, որ մկան ունությունները թույլ են տվել պարզել, որ ծուլությունը կարող է փոխանցվել սերնդե սերունդ, այնպես որ ծուլ մի եղեք, որ ձեր թորներն ու ծորները այսպես առույգ լինեն։ Հաջորդը շատ դարկի է, մարդու մեծ մասի թարթիչների վրա բնակվում են դեմոբեքս դիզեր, որոնք ունեն ճանկեր և բերան։ Պատկերացնում եք, հենց հիմա դուք նստած եք և ձեր հենց այդ թերթերունքի վրա կարող է լինել այդ դեմոբեքս դիզը, որ ունի և ճանկեր և բերան։ Հրեշավոր է։ Ասվում է, որ աշխարհում մոտավորապես 165 միլիոն մարդ ունի համակարգիչ, իսկ երկրագնդի բնակչության ուղիղ կեսը ասվում է, որ նույնիսկ չգիտի, թե ինչ է իրենից ներկասում հեռախոսը։ Դա տարբեր ծայրահեղ բվերն է։ Եվ չեն էլ օգտագործել։ Անտառներն անվանում են երկիր մոլորակի թոքեր, բայց իրականում երկիր մոլորակի 50% թթվածին արտադրում են ֆիտոպլանկտոնները։ Եվ այսօրվա դրությամբ ցելի հեռուստադիտողներ, Մարսի մակերևույթը ավելի շատ է ուսումնասիրված, քան երկիր մոլորակի օվկիանների հատակը։ Ահա։ Ուսումնասիրենք և գտնենք մեր կյանքում դրական լիցքեր, դրական էմոցիաների աղբյուրներ և կարողանանք մեր կյանքը շատ ավելի ուրախ դարձնել։ Եղեք հաջողակ, եղեք բարետես, մի խոսքով ամենալավն ու բարին ձեզ ենք մաղթում և մնացեք Ֆորտունայի եթերում։ Մնացեք բարյավ, կհանդիպենք։